Չեմ վստահում այն մարդկանց, որ թթու վարունգ չեն ուտում։ Ախպեր, ոնց կարելի է թթու վարունգ չսիրել։ Ոնց կարելի է չսիրել թթու վարունգ։ Ինձ ինչ որ մեկը կարա բացատրի։ Եթե ես ինչ որ մեկի հետ գնում եմ ֆաստ ֆուդ ուտելու, ու տենում եմ, որ ինքը թթու վարունգը հանում է, դավայ, հել արա գնացիր, դեմքը չտենամ։ Շուտ արա։ Ինչ որ մեկը կբացատրի, ոնց կարելի է բուրգերի կամ շաուրմայի մեջից թթու վարունգը սենց վերցնել եւ հանել։ Դուք հասկանում եք, որ օրենք եք խախտում։ Это что за богохульство, а? Ну ոնց կարաս չսիրես թթու վարունգի խրթոցը, այն որ սենց կծում ես խրթ ու սենց սոկը приятный է թվում այնքան է խորթ։ Համաձայն եմ, մարականների թթուն այդքան է համով չի, բայց ինչևէ էլի համով է։ Պատմության գրքում օրինակ գրած է, որ հին նեանդերտալեցները թթու վարունգի էին դավանում։ Նկարն է սենց կողքը գրած էր՝ Մարինա թթու վարունգ։ Դու ինչ դառար, որ видите ли ասես թթու վարունգ չես սիրում։ Հե՞։ Մարինատ թթու վարունգ։ Մի հատ այդ բառի գեղեցկությունը նկատեք։ Balenciaga, Hermes, Մարինատ, Dior։ Չեմ ասում, ինձ հիմա գրեք, ես ձեզ իրական թթու վարունգ կուղարկեմ, կուտեք ու կփոշմանեք, որ ասել եք չեք սիրել։ Видите ли թթու վարունգ չի սիրում։ Հելի գնաց դեից։